2020 թվականին առաջին ալիքն հանդարնում է ֆուտբոլին, մեր ֆուտբոլին, ակումբ առ ակումբ։ Ինչ վիճակում է հիմա գտնվում հայկական ֆուտբոլը։ Առաջիկա շաբաթների ընթացքում ձեր ուշադրությանը կներկայացնենք Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունում հանդես եկող ակումբների մասին պատմող ֆիլմեր։ Հայաստանի երակի գավաթակիր, սուպեր գավաթակիր, Հայաստանի առաջնությունների բազմակի հաղթող և մրցանակակիր, ֆուտբոլային ակումբով է սկսվում մեր ֆուտբոլը հաղորդաշարը։ 1992 թվականին Սարգիս Իսրայելյանը հիմնադրեց Բանանցը իր հայրենի գյուղի անունով, իսկ 2019-ին այն անվանակոչվեց Ուրարտու։ Ինչ ճանապարհ է անցել այս երկարակյաց ակումբը և ինչ նպատակներ ունի մեր ֆուտբոլում։ տարեկան Դավիթ Թավլամազյան 5 տարեկան Սամուել Ալեքսանյան 6 տարեկան Նարեկ Նահապետյան 7 տարեկան Հրանտվարյան 7 տարեկան Ռուբեն Սմերջյան 8 տարեկան Աշխարում այդպիսի երկիր չկա, որ մանկապատանեկան ֆուտբոլի չսկսի, դա նորություն չի։ Մենք միաց ենց արտահայտություն ենք ես ֆուտբոլի մարդիկ, ֆուտբոլի աշխարհի մարդիկ, առաջ անգամ, երբ որ ներարկում ես ֆուտբոլի մեջը ու վերջացավ, սյո այդ հիվանդ ես դառնում, երբեք չես կար, անգամ մի պահ եղա, որ հակալած ինչ-որ գերլարվածություն, մի ասես տերմին կա, գերլարվածության ժամանակ հոգնես, բայց միևնույն է, այսի քո աշխարհն է։ Ես անընդհատ ասել եմ, մեր ազգը ֆուտբոլային ազգ է։ Ամենակարևորը ֆուտբոլում դա ունենալ լավ մանկապատանեկան դպրոց, որտեղից իրանց դարձնոցից դուրս գան առաջի թիմ։ Հայաստանում շատ կան տաղանդավոր երեխաներ, մենք նրանց սկսում ենք կորցնել 14 տարեկանից հետո։ Խնդիրները նրանց միջավայրը, շրջակա աշխարհը, ընտանեկան վիճակը, ինչու՞ չէ նաև մարզիչները, պետք է մարզիչները բոլորը շատ բարձրակարգ լինեն, կրթված լինեն։ 13 տարեկանից հետո եվրոպական լավագույնները գնում են իրենց ակադեմիան։ Այնտեղ անհատական մարզումներ անցկացվում, այնտեղ հոկեբանություն, այնտեղ ամեն ինչ արդեն մանրակրկիտ է ֆուտբոլիստների վրա, ամեն ինչով սնունդը, ամեն ինչը աշխատում է։ Լավ ֆուտբոլիստներին պետք են լավ մարզիչներ, հա՞։ Որովհետև լավ ֆուտբոլիստը առանց լավ մարզչի չի կարող ցույց տալ իր հնարավորության, իր ներուժի 70-80%-ը։ То есть нужно повысить количество вот этих академий, групп, где бы квалифицированные тренеры работали с молодыми мальчишками армянскими. Եթե շրջաններում, մարզերում ակումբներ չկա, դու ո՞նց ես մանկապատանեկան ֆուտբոլը զարգացնում։ Ուզում ես միլիոնատ դաշտ սարքի ներ։ Լուսը երբ ադացվելու առավոտյան, որ շուտ գնա մարզման, ծնողին ասում է՝ տար ինձ պարամքին, մենք արդեն գործի մեծ մասը արել ենք։ Նոր այդ ժամանակ արդեն 8-9 տարեկանից, այո, մանկապատանեկան դպրոցներում արդեն սովորացնում ենք այբուբենը։ Բոլոր պայմանները մանկապատանեկան ֆուտբոլի և երիտասարդների զարգացման համար մեր ակումբում ստեղծված են։ Մնում է, որ և մարզիչները իրենց կողմից և ֆուտբոլիստները իրենց կողմից ջանքեր գործադրեն և կատարելագործվեն որպես ֆուտբոլիստ։ Մանկապատանեկան ֆուտբոլը ինքնին ամենաբարդ համակարգն է, մենք գործ ունենք մի բարդ համակարգի հետ, որտեղ առաջին հերթին պետք են ենթակառուցվածքներ գրեթե բոլոր տեղերում, որպես երեխաները պարզապես հնարավորություն ունենան խաղալու, երկրորդ հերթին պետք է գույք, Երևանում հավանաբար դրա մասին չգիտեն, բայց մարզերում գիտենք, որ գույքի խնդիրը, հասարակ գնդակի խնդիրը, խաղակոշիկի խնդիրը բավական լուրջ է,
Եվ երրորդը իհարկե այնտեղ էլ մենք կարիք ունենք համակարգ, ոչ թե կարիք ունենք կառուցելու այդ դաշտերը, շատ արագ փորձում ենք լուծել մարզչական կրթության հարցը, այսինքն C դիպլոմով, լիցենզիայով, արտոնագրով մարզիչներին պատրաստել, որոնք կարողանան աշխատել մարզերում եւ ուղղակի սերմանել սերը գնդակի ֆուտբոլի նկատմամբ։ Գիտեք, խորհրդային միության փլուզումից հետո բոլոր հանրապետությունները պարտավոր էին ստեղծել անկախ ֆեդերացիաներ, դուրս եկան խորհրդային միության կազմից և բոլորը պետք է ընդգրկվեին UEFA-ի և FIFA-ի կազմի մեջ։ Ձևավորեցին և ազգային հավաքականներ, և իհարկե սկսեցինք անցկացնել առաջնություն և գավաթի խաղարկություն։ Մենք մի 70%-ը բանանցի ֆուտբոլիստներից միասին խաղացել ենք տարբեր տարիքային հավաքականներում և Սարգիս Իսրայելյանը, որը մեր ընկերոջ Վարդան Իսրայելյանի մեծ եղբայրն էր, առաջարկեց նոր ակումբ բացել բանանց անվամբ։ Շատ ուժեղ թիմ ունեինք, հզոր տղերք է, սենց ասեմ, ֆուտբոլային։ Ամենակարևոր ցանկությունը շատ մեծ էր հաղթելու։ Արմեն Գյուլբուդարյանցի հետ իրար հետ փոքր ժամանակվանից ֆուտբոլ ենք խաղացել, իրար հետ խաղացել ենք բանանցում և դրանից հետո իրար հետ միասին աշխատել ենք բանանցի ֆուտբոլային ակումբում։ Մեր տղեկը ստեղծեցինք մի հատ այն տղաներին հավաքեցին, որ երկար ժամանակ, տարիներ շարունակ իրար հետ խաղացել ենք խորհրդային միության երկրորդ և առաջի լիգայում։ Вот такие были древние армяне, вот такого красного цвета. Вижу, лев, лев в отборе. А? Молодец. Привлекло в этом клубе наличие у хозяина клуба интереса к развитию клуба. Несмотря на то, что сейчас команда находится там в чемпионате на 8-м месте, это не отражает само развитие клуба. Потому что в футболе можно по разному пути идти. Можно купить дорогих иностранцев, можно арендовать поля, вот, добиться локально результата, но не всегда по такому пути будут развиваться местные армянские футболисты. Բոլոր պայմանները բավարարից էլ ավելի բարձր են, որպեսզի երեխաները կարողանան ամենաբարձր մակարդակով թե ինտելեկտով, թե տեխնիկապես, թե ֆիզիկապես պատրաստ լինեն հետագայում հիմնական ակումբում ու հավաքականներում խաղալու համար։ Ճիշտ ասած, ձախողեցին, կարելի ասել, այս աշնանային հատվածը, բայց դեռ տեսականորեն շանսեր ունենք ու կփորձենք արդեն նոր մարշի գլխավորությամբ հասնել մեր նպատակներին, պայքարել ենք մինչև վերջ, քանի դեռ շանսեր կան։ ՝ 1992 թվականին անկախ Հայաստանի պատմության առաջին գավաթի խաղարկությունում հաղթեց հենց բանանցը, եզրափակչում առավելության հասնելով Հոմենենտմենի նկատմամբ։ Ուշադրություն խոսում և ցուցադրում է Երևանը։ Մենք գտնվում ենք Հրազդան կենտրոնական մարզադաշտում, ուր ֆուտբոլի Հայաստանի գավաթի եզրափակիչ խաղում հանդիպել են բանանց և Հոմենենտմենի թիմերը։
Պետք է ասեմ, որ այս երկու կոլեկտիվներն էլ լավ ֆուտբոլ են ցուցադրում եւ պատահական չէ, որ նրանք հայտնվել են եզրափակիչում։ Կարող եք դիտել այն պահը, երբ Վանանսի ֆուտբոլիստներից Արա Նիկոյանը գլխի արվածով գնդակն ուղարկում է մրցակցի դարպասը։ Մոմենտները իհարկե փորձում է սուր գրողներ ձեռնարկել, կրճատել հաշվի մեջ եղած տարբերությունը, բայց սուր հակագրողներով աչքի են ընկնում նաև Բանանցի ֆուտբոլիստները, այժմ կարող է շատ վտանգավոր պաս ստեղծվել, գրողում են Բանանցի մարզիկները, վտանգավոր պա է, եւ տեսնենք ինչով այն կավարտվի հարված, երկրորդ գնդակն է հայտնվում Մոմենտմենի դարպասում։ Ահա եւ այն պահը, երբ թիմի ավակ Սամվել Կոստանյանը գլխավերում է պահում Հայաստանի գավաթը, նրան շնորհավորում են Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի պատվավոր նախագահ Հակոբ Տոնոյանը եւ ֆեդերացիայի նախագահ Նիկոլայ Ղազարյանը։ Ռեպորտաժը ձեզ համար վարեց Համլետ Գուշյանը, ռեժիսոր Արա Հարությունյան։ Ստեցյուն բարեկամներ։Երկիրը պատերազմի մեջ էր, բավականին ծանր իրավիճակում մենք սկսեցինք ֆեդերացիայի ձևավորման գործընթացը եւ իհարկե առաջնության անցկացման գործընթացը։ Ինչ որ ճանապարհ պիտի գտնեինք, գտնելու ճանապարհը նաեւ ֆեդերացիայի անկախությունն էր։ Շատ դժվար տարիներ էր այն ժամանակ, բոլորս գիտենք, ոչ մի մեքենա չկար, ուրեմն մենակ մետրոն էր աշխատում։ Ձմեռը մենք մարզվում էինք Տեցի դահլիճում, ուրեմն մետրոյով գալիս էինք այդ Բաղրամյանից մինչև գործարանային, այդտեղից մինչև Տեցի կրուգը մենք գնում էինք ոտքով, ու ոչ մեկ ոչ տրտնջում էր, ոչ էլ։ Այսա ճանապարհը պետք է գնանք, որևէ խնդիր չկա ու որևէ մեկը մի րոպե չէր ուշանում։ Իմ կարծիքով երևի ամենալավ առաջնություններից մեկն էր 92 թվականը։ Այն տղաներին հավաքեցի, որ երկար ժամանակ տարիներ շարունակ իրար հետ խաղացել ենք խորհրդային միության երկրորդ եւ առաջի լիգայում։ Միջև եզրափակիչ հասնելը հաղթեցինք Արարատին, որի կազմը հիշում եք խաղում էր այդ ժամանակ արդեն սովետական միության առաջնությունում։ Արարատին հաղթելուց հետո մենք արդեն սկսացինք, եթե Արարատին եք հաղթում, դժվար մեր առաջ մեկը կանգնի։ Սկսավ ոնց անկյունակարը ներս հաղթարշավի։ Հսա պատմական նկար է Ռազդան ստադիոն, Հայաստանի առաջին գավաթ եւ առաջին գավաթակիր։ Վարուժան Սուքիասյանի ղեկավարությամբ այս թիմը ուղակի փայլուն հանդես եկավ գավաթի խաղարկությունում, ինչպես նաեւ առաջնությունում։ Արա Նիգոյանն է, Գևոր Քամալյանն է։ Մինչև խաղը սկսելը շատ մեծ ցանկություն կար, որ հաղթենք։ Հոմենատմենը շատ լավ թիմ, Ռազդա ստադիոնը լեփլեցուն էր, դիմացի տրիբունան հենց մեր երկրպագուներն էին, որտեղ զուռնա դբոլ շատ լավ հուշեր էր։ Հենց ոչ մեկին չճանաչող այս թիմը կարողացավ առաջին անգամ Հայաստանի գավաթը տանել։ Եվ հոսենք եզրափակիչ, որտեղ եզրափակիչում էլ խաղալու էին Կոմետմենի հետ, որտեղ ճիշտ է երիտասարդ ֆուտբոլիստներ էին, բայց արդեն երևում էր, որ դրանք ուժեղ ֆուտբոլիստներ էին ունենում. Վարդան Մինասյան, Արսեն Ավետիսյան, Սուրեն Չախալյան, Պողոս Գալստյանը խաղում, Հայնո Ալիսյանը խաղում, ուժեղ թիմ էր։ Երկուսն էլ մարտունակ թիմեր էին, երկուսն էլ նորաստեղծ թիմեր էին, բայց բավականին փորձառու եւ հեռանկարային ֆուտբոլիստներ կային երկու թիմերի կազմերում։ Եզրափակիչը իրոք ստացվեց։ Այս ժամանակ մենք տնային աշխատանք ունեինք, ակյունային ես փոխանցում կատարեց եւ գլխի հարվածով դեմ չխառը պահ եղավ, վերջնական գլխի հարվածով լավեցի դարպասը։
Երկրորդ գոլը հետևյալ կերպ եղավ, Ավետիսյան Աշոտը մեր շատ հարգելի սիրելի հեռվից կարծեմ ունենց հարված կատարից էլի մի հատ անհարմար հարված էր ու գոլ եղավ։ Երկրորդ գոլը շատ կարևոր էր այն առումը, որ խաղի վերջնամաշտում էր մի 10-15 րոպե և 1-0 դեգիդեք մի քիչ ունեց հաշիվը, որ ամեն ինչ կարող լինի։ Աշոտը կարծես վերջապկենտրեց։ Մենք նախապատրաստել էինք նաև Հայաստանի գավաթը, պատվիրել էինք, ուղղակի այդ գավաթը ժամանակին չկարողացան հասցնել պատրաստել, եզրափակիչի խաղին պատրաստ չէր։ Մենք բավականին ծանր իրավիճակի մեջ հայտնվեցինք, այսինք մենք ասելով ֆեդերացիայի աշխատակիցներս։ Ստիպված մենք փոքրիկ մի գավաթ վերցրեցինք, այդպես սիմվոլիկ գավաթ, և այդ առաջի գավաթը հանձնեցինք այդ սիմվոլիկ գավաթը։ Բայց ընդամենը մի երկու շաբաթ հետո գավաթը արդեն պատրաստ էր, մենք լրացուցիչ նոր այդ գավաթը հանձնեցինք հաղթող թիմին, այսինքն բանանցին։ Այդ թվականների տղաները խաղում են ոչ թե ասենք գումարի համար, այլ խաղում են իրենց պատվի համար։ Իրականում մենք խաղում ենք մեր պատվի համար։ Այս առաջնությունը հիմա այս պահին շատ հետաքրքիր առաջնություն է։ Ես նույնիսկ ասեի, որ բացառիկ մրցակցային առաջնություն է, երբ յուրաքանչյուր թիմ, անգամ օրինակ 7-րդ տեղում գտնվող Փյունիկը, որ ունի 20 միավոր, կարող է նախ վեցյակում հայտնվել և պայքարել մրցանակային տեղերի համար։ Сейчас все хотят занимать первые места и не без оснований. Посмотрите, 6 команд реально претендуют на первое место. Все клубы частные сейчас, все содержат достаточно богатые люди, вот, амбициозные, все хотят занять первое место. На 7-м месте Пюник, мы на 8-м месте, то я бы сказал, что реально 8 команд сегодня в первенстве Армении претендуют на первое место по своему составу и так далее. Ինձ համար մեծ պատիվ է ուրարտուի կազմում բոլորի շատ հանդիպումներ եմ անցկացնել ու կարծում հետագա իմ փորձով էլի օգտակար կլինեմ են երիտասարդ ֆուտբոլիստերին, ովքեր ընդգրկում են թիմի կազմում։ Качество чемпионата резко выросло. Выросло оно прежде всего за счет внедрения более качественных иностранцев в чемпионат Армении. И за счет того, что цены заработных плат поднялись. Ուրարտու ակումբը իր ինֆրաստրուկտուրաները շատ զարգացած են, իշքանա որ իր ես տեղյակ եմ Կովկազում, անդեր Կովկազում ամենալավ պայմանները մեր ակումբ ունի, մեր դպրոցն ունի։ Для нас важно сейчас определить, кто из них может пополнить основную команду. Дальнейший этап это уже комплектовать команду, исходя из того, кого мы возьмем из наших воспитанников. Чем кажется, что тима мотивация и показа у нас? Мы мечтали мотивация, что мы можем более ранды помнерин. Ураки, чисто ответ. Thank you.
հաշվարկում, աջեցրի փոխանցում Տուգանա հրաապարակ, Եվգենի Կոբզար, կալված եւ գոլ։ Բացում է ուրարտու խաղի հաշիվը, խաղի դրամաբանությունը հենց սահել հուշում է։ Եվ լորին այդ տվում է ծանր իրավիճակում։ Քաղաքեսի նախավերջին րոպեն է, կրկին ուրարտուն է գրողում։ Փոխանցում է Սինյապտին մեր մերակեմերով դարպասապայտ իմաց, փոխանցում պատերին, այմաց, գող! Երկու զրոյ է դարձում հաշիվը առաջին քաղաքեսի վերջում ուրարտուն մեծացնում է հարաբերությունը և խաղի հաշիվը կարծում եմ արդեն արտացոլում է այն, ինչ կատարվում է խաղադաշտում։ Վանաձորի լորիին և շանս է ստանում բարձրանալու լավագույն վեցյակ։ Հաղորդման պատրաստման համար Հանրայինի թիմը հանդես եկավ հետևյալ կազմով։ Դարպասում հնչյունային ռեժիսոր Գևորգ Խեչումյան, պաշտպանությունում, կենտրոնում բեմադրող օպերատոր Արթուր Ծատինյան, օպերատոր Վահե Հովանիսյան, աչից դիմահարդար Արաքսիա Ջաղինյան, ձախից ադմինիստրատոր Լիլիթ Ալթունյան, կիսապաշտպանությունում հենակետային գոտում տեխնիկ Մհեր Գաբրելյան, աչից երկչափ ձևավորման մասնագետ Գոր Ասլանյան, ձախից երաժշտական ձևավորող Արթուր Թադևոսյան, հարցակման գծում ձախից մոնտաժի ռեժիսոր Արամ Մնացականյան, աչից բեմադրող ռեժիսոր Հարություն Սեմերջյան, կենտրոնում պրոդյուսեր Արմեն Գարամյան։